Երբեք չեմ մտածել, որ զբաղվելու եմ քաղաքականությամբ։ Մտածում եմ, որ պատերազմ լիներ, հաստատ հայրս կողք չէր քաշվելու։ Իր հողից, իր ժողովրդից, իր զինակից ընկերներից չէր նեղանալու։ Իր զինվորին պատերազմի դաշտում մենակ չէր թողնելու։ Իսկ եթե որևէ մեկին թվում է, որ սա պատերազմ չէ, ապա չարաչար սխալվում է։ Սա պատերազմ է մեր ինքնության և մեր գոյության դեմ։ Եթե ամեն տարի խմբագրվում է մեր պատմությունը ու հերոսները դառնում են քաղբանտարկյալներ, ռազմագերիներ, վարկաբեկվում ու մոռացության են մատնվում։ Եթե առանց մի կրակոցի հանձնվում է հայկական հողերը, որի վրա դեռ չի չորացել մեր կռված տղաների արյունը, ի՞նչ է սա, եթե ոչ պատերազմ մեր անցյալի դեմ։ Նոյեմբերի 16-ին ընտրություններին մասնակցելուց հիշեք հենց սա. քվեարկելու եք հայկականության և Հայ Առաքելական Եկեղեցու օգտին, թե պարտությունների սիմվոլ դարձած աղանդավոր իշխանություններին։ Ես հավատում եմ մեր Վաղարշապատի և Հայաստանի վաղվա օրվան։ Ես հավատում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, քվեարկեք սրտով և արյան կանչով, ուժ և հավատք համարվեց։